Երեսում ասել լիգիտություն բոլորին, ինչ որ մենք ասենք դեմ ենք, դրա մեկնաբանությունը մենք ունենք, ոչ թե այնպես, ինչ որ մեր քմաճույքին, ինչ որ նայելով ասում ենք, այսօր լիազեք ցանկացած օրենք ընդունելուց, պետք է նայեն, ասենք թե համատական կարգով ամբողջ երկրներում ասենք թե կարևորագույն զարգացած դա կլինի Ամերիկա, դա կլինի Անգլիա, հիմնական ճիշտ է, ես միշտ էլ կողմնակից եմ երիտասարդների համար, մեր արժանի փոխարինողներն են, որ լիարժեք պետք է իրենց հնարավորություն տվի բոլոր պայմանները, բայց ասենք թե 25 տարեկան երիտասարդը մարդու կյանքում, մարդու որոշում կայացնելու ընտանեկան խնդիրը, քրեական հարցերը ամբողջ աշխարհում, օրինակ Ամերիկայում, Անգլիայում, խնդրեմ, գնացեք նայեք, դա չի ընդունվում։ Ասենք նրանց կարելի է 25 տարեկանից թող լինեն դատավորներ, բայց տնտեսական հարցով, որը լիարժեք դա կարող են կարգավորել, բայց այն դատավորը դա որոշել է մարդու ճտճակատագիրը, քրեական հարցերով ինչ որ կտի ընտանեկան հարցեր կամ որս այլ խնդիրներ, դա պետք է լինի 35-ից ոչ պակաս 40 տարեկան, որտեղ նա որոշել է մարդու ճակատագիրը։ Մենք ներկայացնելու ենք, որ հիմնականում երիտասարդները էլի թող դատավոր լինեն, բայց տնտեսական հարցով, հաստատիքների հարցով, ունան դիարժեք նայելով, որտեղ ասենք թե հիմնա խնդիր կա, պրոբլեմ կա, ինքը կարող է հաստատիքների հարցով, կարող է տնտեսական հարցով, դա կարող են ամբողջ աշխարհի, հիմնական ասում եմ Ամերիկայի, Անգլիայում այդ դատական պրոցեսները նայել, նույն սկզբունքը մենք այսօր ինչ որ այնպիսի բաներ չենք ասում, վերևից աստղեր չենք իջացնում, այլ իրականությունը ուզում են բան փոխեն, պետք է նայելով եւ օգտվեն միջազգային ասենք թե նորմերից, ամբողջ աշխարհը ոնց է, հիմա Ամերիկայի պես երկիր, Անգլիայի պես երկիր, որ նայեն ասում եմ, կան երիտասարդներ, որոնք հիմնական երիտասարդ դատավորները միայն զբաղվում են տնտեսական հարցերով, իսկ ասենք թե տարիքավոր փորձառու դատավորները, որտեղ կլինեն 35-40 տարեկան, որ վստահելով նա արդեն կարող է մարդու ճակատագիրի համար որոշում կայացնել։ Շնորհակալություն։